Հայաստանի Հանրապետության Հանրապետական մարզի Աբշարան համայնքի ավագանու 2018 թվականի մարտի 12-ի արտահերթ նիստի օրակարգ կազմակերպելու մասին։ Ինքն ընդունելով Աբաս համայնքի ղեկավարի առաջարկությունը և ղեկավարելով տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 14-րդ և 62-րդ հոդվածներով, Աբարան համայնքի ավագանուն ներկայացնում արտահերթ նիստի օրակարգը։ Օրակարգի ունենք հարցեր։ Թե չունենք, խնդրում եմ քվեարկենք, որ օրակարգը հաստատվել, դեմ տեղնուղղված չկա, շնորհակալություն, օրակարգի այլ հարցեր կզեկուցել Անգլիա ավագանու միջև նախագծի ներկայացումը տեղեկացնում ես պատմությունը նախագծի, ուրեմն մենք մարտի զարգացման ծրագրերի դիմել արդյունավետության ջերմամետրի ծրագրերի շրջանակներում, որպեսզի ՄԱՀ-ը նույնպես մասնակցի մեր շենքերի վերանորոգման աշխատանքներին և նամակը ստացել է ձեր սեղանների վրա դրված ընդամենը մի քանի օր առաջ, որտեղ պատրաստակամություն է հայտնել ես ՄԱՀ-ը մինչև 9 կիլոգրամի չափով տալ փոխանցի, բայց այս ցանկում ինքը նայել է, որոնք որ ներգրավված է, այս շենքերն են նայել, որոնք ներգրավված է տարեկան աշխատանքային պլանում։ Մենք ունենք ևս երեք շենք, որ նախատեսվում է վերանորոգել, այս Ծաղկաշենի և Շենավանի երկու շենքերի մասն է խոսքը, որոնց նախագծերը չկան ու որոնք տարեկան աշխատանքային պլանում ներգրավված չեն։ Այդ իսկ պատճառով անհրաժեշտություն կա պայմանավորվածության փոխություն և այս երկու վարչական տարածքները նույնպես ներառվել այս ցանկում և այս գումարը, որտեղ որ 9 միլիոն դրամ նշված է, այս գումարի չափը նույնպես կարող է վերանալ։ Այսինքն, եթե Ծաղկաշենը ներառենք, որտեղ ջերմամեկուսացման բաղադրիչից իհարկե մինչև 20%-ի չափով կարողանում ենք գումար փոխանցել։ Ամարան համայնքի 2025 թվականի տարեկան աշխատանքային պլանում նորացումներ և փոփոխություններ կատարելու մասին։ Համաձայն նորմատիվ իրավական ակտերի մասին ՀՀ օրենքի 33-րդ հոդվածի և հաշվի առնելով ՄԱԿ-ի զարգացման ծրագրի կանաչ կլիմայի հիմնադրամի համաֆինանսավորման պատրաստակամությունը, Ամարան համայնքի ավագանու որոշում է։ Ամարան համայնքի 2025 թվականի տարեկան աշխատանքային պլանում կատարել նորացումներ և փոփոխություններ համաձայն հավելվածի։ Ստեղ նշված է երկու վարչական տարածքները, իսկ ամբողջները պետք է նախագիծ ունենան, որ հասկանան գումարի չափը ինչ է։ Եթե հարցեր կա, խնդրեմ, սիրով պատասխանեմ։ Ունենք հարցեր։ Ուրեմն, ոնց որ ասեց պարոն Մկրտչյանը, այսօրվա օրակարգի նիստի հրատապությունը զուտ պայմանավորված է նրանով, որ լրացուցիչ ֆինանսական միջոցներ են ներգրավելու համայնք, ուղղակի ծրագիրը ոնց որ ասեմ ժամկետ ուներ, դրա համար առաջացել է ծրագրին մասնակցելու և լրացուցիչ գումարները համայնք բերելու համար։ Եթե չունեն հարցեր, խնդրում եմ։ Պարոն Կարապետյան, կներեք, բացի ժամկետի այդքան խնդիրը չի, ինչքան որ պետք է մենք նախագիծ ունենանք, որպեսզի իրանք այդ նախագծից բխող ջերմամեկուսացման բաղադրիչում ներդրում կատարեն, իսկ այս Ծաղկաշենի դեպքում մենք դեռ չունենք ու պահում չկա էլի ներառված, այդ պատճառով է, որ հիմա պահում փոփոխությունը հարկավոր անել, որպեսզի մենք նախագիծը պատվիրենք ու ըստ նախագծի նորից գումարները ավելացնենք։ Գնենք քվեարկության։ Խնդրում եմ քվեարկեք, ովքեր են կողմ, դեմ տեղնուղղված չկա, շնորհակալություն, և օրակարգի վերջին հարցը Ավագանու ձեզ եմ ներկայացնում Ապարան համայնքի Ապարան բնակավայրի վարչական տարածքի իրավաբանական անսեփականացում հանձնեցող Հովհաննեսի գործառական նշանակությունը փոխելու մասին։ Հովհաննեսի գործառական նշանակության մեջ շարված պատվերը հանձնաժողով ստացել են դրական դիրքորոշումը, հասարակական պատմության մասը 30 սպ-ի պատկանող, Բաղրամյան 18 թվականի 1306.8 քառակուսի մետր հողամասը հասարակական կառուցապատումից փոքր բնակելի կառուցապատումը, բազմաբնական բնակելի շենք կառուցելու համար, ինչպես նաև բանը գլխավոր դատախազի գծած բանը չափորոշիչներում փոփոխություն կատարել, այնտեղ դա երկուսը փոխել բնտեղ երեքի, այսինքն հասարակական կառուցապատման կողմին փոխել բնակելի կառուցապատման ուղղությամբ։ Մենք հարցը որ ձեռա, որ մասն է, Մեր հարցն տեղական տարածքն է, որ բանը տեղական վրա ուզում ենք կառուցել բազմաբնական շենք, տեղական բնակելի, հասարակական և շենքը բազմաբնակելի, որոնց կառուցողը մեծ է, բազմաբնակելի, փոքր բնակելի, որպեսզի կարողանա կառուցել։ Ուրիշ հարցեր։ Խնդրում քվեարկեք, ովքեր են կողմ, դեմ, դեմ, շնորհակալություն, որ բարի հարցեր։